Ախալքալաքի կենտրոնական ավտոկայարանը Խորհրդայի միության տարիներին, երբ բնակչության զգալի մասը ինչպես այժմ դեռ չուներ սեփական տրանսպորտային միջոցներ, սպասարկել է մեր բնակչությանը տարբեր երթուղիներով, ընդ որում քաղաքամայր Թբիլիսի, Ախալցիխե, այլ քաղաքներ, նաև Հայաստանի Հանրապետություն և այլուր։ Գյուղական բնակչության համար շրջկենտրոնի հետ կապը ապահովվել են ավտոբուսները, հիրավի փոխվել են ժամանակները, հետխորհրդային տարիներին գնալով ավելի է բարելավվել բնակչության կենսագերպի պայմանները, կտրուկ ավելացել է սեփական ավտոմեքենաների քանակը, սակայն մի փաստ ակնհայտ է, որ կենտրոնական ավտոկայարանի դերը մնացել է անփոխարինելի, որթե գրած սկզբունքի համաձայն նույն հոգատար վերաբերմունքն ու աշխատանքային նվիրվածությունն է կարևոր նախապայման հանդիսանում կենտրոնական ավտոկայարանի ողջ անձնակազմի համար։ Անշուշտ բնակչությունն ամբողջությամբ ապահոված չէ սեփական ավտոմեքենաներով, սակայն բոլորին է հասանելի կենտրոնական ավտոկայարանի մատուցած ծառայությունը տարբեր երթուղիներով։ Մեր ախալքալաքի ավտոտրանսպորտային ձեռնարկությունը ստեղծվել է 1956 թվականից, որը ունի 36 մեքենա, որոնք պետք է սպասարկեն շրջանի շինարարական և առևտրական գազվագերպություններին։ Նախկին սովետական միության ծաղման շրջանում այդ թիվը հասավ 220-ի, ինչպես ասացի, որոնք պետք է սպասարկեն շինարարական և առևտրական գազվագերպություններին։ Սովետական միության փլուզումից հետո իսպար վերացվեց այդ ավտոտրանսպորտային ձեռնարկության հասկացողությունները, ոչ մի բահանջ չկար առևտրական և շինարարական գազվագերպությունների կողմից, մեքենաները վաճառեցինք վարորդներին այս համաձայն օրենքի և տեղափոխվեցինք ախալքալաքի կենտրոնական ավտոկայան։ Ունեցանք փոքր միկրո ավտոբուսներ, որոնք պատկանում են վարորդներին, իրանց սեփականությունն է, ու սկսեցինք վերականգնել աշխատանքը մեր շրջանի բնակչության հետ տեղափոխման հարցում, այսինքն գյուղերի շրջկենտրոն, շրջկենտրոնից գյուղերը։ Դրա հետ միասին նաև ունենք կենտրոնական երթուղիներ՝ Թբիլիսի, Բաթումի, Ախալցիխե, Գյումրի, և պատրաստենք, եթե պահանջ կա, նոր երթուղիներ բացել, բայց դրա պահանջը չկա։ Աշխատանքի գրաֆիկ այսպես է ավտոտրանսպորտային ձեռնարկության ավտոկայանի առավոտվա 7-ից, ուղիղ 7-ից մեքենան, միկրոավտոբուսը մեկնում է Թբիլիսի, որից հետո 9:20 առավոտվա գնում է երկրորդ Թբիլիսին, որից հետո 9:30 Ախալցիխե, ունենք 11-ին նորից Ախալցիխե, ունենք ժամի 1-ին Ախալցիխե, 2:10 Ախալցիխե, Բաթումը ժամը 10-ին, իսկ Գյումրին 9:30, իսկ մնացած գյուղերից, ինչպես կա տեսնում եք, առավոտ գալիս են 1:30, 13:30 նորից իրանց վերած ուղևորներ հետ է վերադարձնում։ Վարորդական կազմը համալրված է երկար տարիների հմտություն ու փորձ ձեռք բերած վարորդներով, իսկ սպասարկող ավտոմեքենաները գտնվում են տեխնիկապես ցարքին վիճակում և մշտապես վերահսկվում են ավտոկայարանի ադմինիստրացիայի կողմից։ Մեր վարորդական կազմը շատ լավ է, ասեմ, մեքենաները տեխնիկական ցարքին վիճակում են, սանիտարահիգենիկ վիճակը մեքենաների լավ է, ասեմ ավելին, առաջներում հարբեցողությունը շատ էր, բլագադարի է մեր պատրոլի աշխատանքին և մեր վարորդների հասկացողությանը, մեր ադմինիստրացիայի ղեկավարի գլխավորությամբ ամիսը 1-2 անգամ ագիտացիոն ձևով ժողով են կազմակերպում և զգուշացնում են, սպիրտից հեռու մնան, և այդպես էլ կա ոչ մի վարորդ, ասեմ երկար տարի, 3, 4, 5, 6 տարի ոչ մի հարբած վարորդ չեմ տեսել, չենք էլ թողնի, բայց չկա, առաջինը իրանք է գիտակցում, իրանց աշխատանքի պատասխանատվությունը, որովհետև մարդկային կյանքի հետ կորզում են, 20-30 կիլոմետր պետք մարդում բերել են, նորից հետ տանեն, մարդիկ ընտանիքներով են գալիս, վարորդները լրիվ գիտակցում են։ Բոլոր գյուղերը արդյոք կարողանում են օգտվել ավտոկայարանը։ Մեր ավտոկայանը համարյա բոլոր գյուղերը սպասարկում է միկրոավտոբուսներով, ասեմ, որ գյուղը որ չի սպասարկում, դրա պահանջը չկա, չէ, նոր ես ասացի, որ եթե դրա պահանջը կա, մենք տրանսպորտ ունենք, կարող ենք հատկացնել, մի
միկրոավտոբուս է, այսինքն Կոկիա, Ալաստան, Վարևան, Խանդո, Օրջա, այդքան գյուղի սպասարկում։ Իսկ ասենք Բեժանոա, Խավետը մեքենա ունենք։ Պողոսյան Ֆելիքսը, շատ լավ մեքենա, շատ լավ վարող, շատ լավ մարդ, բայց պահանջ չկա։ Ինչի, ասեմ ավելին։ Տեսեք, չկա մեքենա է կանգնած, մարդիկ իրանց դեռներից իրանց ստեռնեց, իրանց հեպական մեքենաներով, նստել լեգել են, իրանց որ առօրյա հոգսեր հոգալով, հետո երեկոյան վերադառնում են դում, իսկ առաջնում այդպես չէր, մետրան առաջ երեք հատ ավտո է կայնած, ավտոբուսների կարիք այդքան շատ չկա էլի։ Մեր այն հարցին, թե գոյություն ունի այնպիսի հիմնախնդիր, որը վերաբերվում է ընդհանրապես կենտրոնական ավտոկայարանի աշխատանքային ընթացքին, Լերմոն Տիրիցյանը պատասխանեց, որ ոչ։ Մեկ-մեկ ճանապարհները, որ այս երկու երեք օրը չէ, Ձույն, Բուկ, Լեռնային շրջան, Բարսալեռնային գյուղերը, Բեժանոն, Կարզախը, Խավետը եւ այլն, ճանապարհների հարցն է։ Դե ճանապարհների հարցն էլ ասեմ, այդքան հնարավոր չէ մի օրվանից այդքան ճանապարհները փակեն, Բուկեն, մի օրվանից մաքրեն, որպեսզի մեր աշխատանքին ավելի օգտակար էլի, չէ, գյուղը փակե, մեքենան չի աշխատում, հիմնարկին վնաս, վարորդին վնաս, գյուղացում վնաս, բայց թե դա էլ բնության հետ կապված է, մենք այդքան հնարություն չունենք, որ ասենք մի անգամից ճանամարը բացենք, ասենք չկա։ Ոչ, մենք մեր ուզածով ենք, մեր մասնագիտական հմտությունով, մեր գիտակցելով, մեր հասկանալով մենք աշխատում ենք։ Ես այսքան ժամանակ ոչ մի ուղևորից բողոք չեմ ստացել, եւ մեր ձեր հիմնարկության անունը եւ վարորդի կողմից, որ վարորդը վատն է, լավ, բոլորը հասկանալի ձևով սպասարկում են մեր ուղևորներին, ոչ մի բողոք չենք ստացել, ոչ մի բան այսպես մարդկանցից չչափվում են, կանգնում, խոսում, արդյունք չէ, ամեն ինչ նորմալ է։